Sinner, Vorbesc Եւ մեկ հող Տերոց Պարծապանած, Եւ մի տանիրս մեզ փորձություն, այն պրկյաս մեզ չարե, այժմ Եւ միշտ Եւ հավիտյանս հավիտենից, ամեն. Զաքեոս եւ ասեց Տեր, ահա սկես հատուցից չորեքին եւ ասեց նա Հիսուս. Ովքեր որպեսզի անդադար շնորհակալությամբ օրհնաբանեն ամենասուրբ երրորդությունը, Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգի հավիտյանս Habitenitz. Amen. Նշանավորում են ամենայն հայոց կաթողիկոսության համար այս կարևոր իրադարձությունը թողարկել է հատուկ նամականիշ Վեհարանի պատկերով եւ այժմ տեղի կունենա նամականիշների առաջին օրինակների մարման պաշտոնական արարողությունը, որի համար հրավիրում ենք դիար Հայկ Ավակյանին, Դիար Հակոբ Արշակյանին եւ Մուշեղ Եպիսկոպոս Բաբայանին։ Մեր եկեղեցու հարազատ զավակներ, Տեր եւ Տիկին,
Սամվել եւ Էթերի Կարապետյաններին, որոնց սրտաբուխ նվիրատվությամբ ի նշան Հայկազյան ազգիս հոգևոր կենտրոնի հանդեպ իրենց առանձնահատուկ սիրո, հայոց 1468 թվականին փրկչական 2019-րդ տարում պայծառաշուկ նորոգվեց եւ կահավորվեց վեհարանը, կառուցվեցին գեղեցկատեսիլ մատուրը եւ հանդիսությունների սրահը, այլև բարեզարդվեցին վեհարանի պարտեզը եւ շրջակայքը։ Գողություն ամենակալին, որ ազգիս եւ եկեղեցուս շնորում է բարերար արժանավոր որդիներ։ Տեր ամենախնամ, նայիր զվարթ քաղցրությամբ եւ առաքիր քո ամենասուրբ աչի պահպանողական զորությունը եւ պահիր քո մեծ ողորմության հովանի ներքո բարեպաշտ ու բարեգործ Սամվել եւ Էթերի Կարապետյան ամոլին եւ նրանց ընտանիքը։ Տեր, օրհնիր նաեւ բոլոր երախտավորներին եւ աշխատավորներին, ովքեր տքնեցին ի պայծառություն քո կերտած մայր աթոռիս։ Երանի նրանց, ովքեր հիշատակ ունեն Սուրբ Էջմիածնում, ամեն։ Ամեն։ Օրհնությամբ Գարեգին երկրորդ կաթողիկոս ամենայն հայոց։ Սարդարապատի այդ մահագունդի կազմակերպիչը նախաձեռնել է։ Սա Եկատերինա Թաքու նվերն է հայոց կաթողիկոսի։ Ինչ վերաբերում է Հայաստանին, առաջինն է աշխատելու ենք օգնել Ղարաբաղին։
Մեծարգ պարոն ասպետ, սիրելի Սամվել Կարապետյան եւ Կարապետյան ընտանիք եւ ընտանիքի ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ, հյուրեր, տիկնակի պարոնայք, ավելի քան 1700 տարի առաջ այս տարածքում կառուցվեց մայր տաճարը, որը այնուհետև դարձավ հրաշալի մի համալիր։ Այն իր շուրջը ձևավորեց յուրահատուկ միջավայր, հոգևոր, քրիստոնեական և իհարկե հայկական։ Այդ համալիրը այսօր հոգևոր կենտրոնն է և ուխտատեղի մեր ողջ ժողովրդի համար։ Մայր աթոռի համալիրի մաս կազմող շենքերի մեջ առանձնահատուկ կոթով է Բեհարանը, ամենայն հայոց հայրապետի նստավայրը և պաշտոնական գրասենյակը։ Սուրբ Էջմիածնում առնչվում ենք հոգևոր Հայաստանին, իսկ հոգևոր Հայաստանը միայն հոգևոր խոսքը և միջավայրը չեն։ Հոգևոր Հայաստանը նաև հավատի ու սիրո, արվեստի ու մշակույթի այն ուժն է, որ տիրապետում է այստեղ, այս պատերի ներքո։ Այդ ուժը ոգևորում է, այդ ուժը ուսադրում է, այդ ուժը քաջալերում է և մղում, արարելու, ստեղծելու, ստեղծագործելու և իհարկե օգտակար լինելու։ Մեր հայրենիքը, մենք բոլորս այդ ուժի կարիքը ունենք, նրա զորությունից ծնվող էներգիայի, ճանքի, գործի և արարման կարիք։ Մեր օրերում հաճախ են շատերը և մենք ինքներս ականատես ենք լինում, թե ինչպես են աշխարհի տարբեր վայրերում խեղաթյուրում արժեքները, ինչպես են քաղաքակրթությունները զոհաբերվում քաղաքականության, մարդկային հարաբերությունները աշխարհաքաղաքական ու կամուցե քաղաքական շահերին, ինչպես են մարդիկ միմյանց հանդեպ դառնում անտարբեր և հաճախ օտար։ Միջդեռ մեզ հայերիս անհրաժեշտ է համախմբված ու ավելի սրտացավ լինել միմյանց հանդեպ, ոչ միայն միմյանց հանդեպ, այլ նաև մեր ընդհանուր հայրենիքի հանդեպ, Հայաստանի Հանրապետության և Արցախի պետության հանդեպ, մեր եկեղեցու հանդեպ, մեր ողջ ազգի և յուրաքանչյուր հայի հանդեպ, բանակի հանդեպ, մեր ազգային արժեքների հանդեպ։ Հայաստանը գտնվում է ոչ միայն քաղաքակրթությունների համախմբման, այլ նաև քաղաքակրթությունների բախման խաչմերում։ Հայ եկեղեցին և մեր հավատքը եղել ու մնում են մեր ազգային ինքնության խարիզը և հենարանը։ Հարգելի բարեկամներ, մի քանի օր անց բոլորս միասին նշելու ենք Հայաստանի Հանրապետության անկախության 28-րդ տարեդարձը։ Մեր եկեղեցու նշանավոր դեմքերից մեկը Խոսո հայոց պատրիարք Մաղաքիա Օրմանյանը ասում էր. «Եկեղեցին դարձավ բացակայող պետականության երևացող հոգին»։ Այսպես էր այդ ժամանակ, երբ պետականությունը դեռ երազ էր։ Արդեն 28 տարի այդ երազը, երազանքը իրականություն է դարձել։ Այսօր այստեղ Վեհարանում ուզում եմ հիշատակել Վազգեն առաջին Վեհապարի փայլում խոսքերը. «Հայրենիք ստեղծելը հերոսություն է, հայրենիք շենացնելը առաքինություն, առաքինություն և առաքելություն»։ Այսօր մենք ունենք, իսկապես ունենք այդ հայրենիքը, Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն, որի շենացմանը պետք է մասնակից լինենք բոլորս միասին։ Սիրելի բարեկամներ, գնահատանքի խորին զգացմով պետք է նշեմ նորին Սուրբ Օսություն տերտեր ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի ներդրումը այս ամենի մեջ։ Սիմվոլիկ է, որ Վեհարանի վերակառուցված շենքի դռները բացում են նաև Վեհապարի քաղաքական 20-րդ տարեդարձին ախորժին։ Վեհապար Տեր, շնորհավորություն։
20-րդ դարի սկզբին մեծանուն բարերար Ալեքսանդր Մանթաշյանցի նվիրատվությամբ կառուցվեց Վեհարանի այս շենքը, դա նույնպես մասնակցություն էր հայրենիքի շնացմանը։ Պատահական չէ, որ Մանթաշյանը իր բոլոր փաստաթղթերի վրա այդ նվիրատվությունից հետո հայրենով գրում էր Աստծով։ Եվ իհարկե, Վեհարանը կառուցվեց 1910 թվականից մինչև 15-ը։ Եվ Վեհարանի առաջին սրահները լսվեցին ոչ միայն Վեհապարի ներկայությամբ, այլ Վեհապարի հետ միասին նաև մանուկների և ապագայում ավելի ուշ նաև առանց Վեհապարի մանուկներով, բայց սրանք պարզ մանուկներ չէին, սրանք որբեր էին, որոնք փախել էին 1915 թվականի մեծ եղեռնից։ Եվ մեր Վեհարանը դարձավ նաև ազգային կենտրոն, որտեղ մենք բոլորս միասին պատսպարեցինք մեր ապագան, մեր երեխաներին, որտեղ մեր ազգային մեծ պոետ Հովհաննես Թումանյանը իր ներդրումը բերեց երեխաների ֆրկությանը, Կոմիտաս վարտապետն էր այստեղ, սա է սկիզբը։ Սակայն վերաբերմունք ու հարգանքը Մայր Աթոնի նկատմամբ և Վեհարանի նկատմամբ շարունակվում է, և այդ շարունակությունը մենք տեսնում ենք այսօր վերակառուցված Էջմիածնում։ Իմ փորի շնորհակալությունը մեր բոլոր բարերարներին, որոնք ներկա են այստեղ և որոնք այսօր ներկա չեն։ Սիրելի բարեկամներ, սիրելի Սամվել Կարապետյան, Կարապետյան ընտանիք, ձեր գործունեությունը Հայաստանում, Արցախում, Ռուսաստանում և նաև այլ երկրներում արժանի ամենաբարձր գնահատականը։ Այն Հայաստանում բարեգործության ներդրումների անշահախնդիր նվիրվածության լավագույն օրինակներից մեկն է։ Կարապետյան ընտանիքի վարորդությամբ կամ ներդրումներով կյանքի են կոչվել բազմաթիվ ծրագրեր, ոնց մի մասին մենք ծանոթացանք այսօր այս փոքրիկ ֆիլմի միջոցով, սակայն իրականում ես անձամբ գիտեմ, որ այդ բարերարությունը և ներդրումները շատ ավելի մեծ են, քան ինչ որ այսօր մենք տեսանք։ Իսկ դե ուզում եմ առողջություն և ամենայն բարիք մաղթել Սամվել Կարապետյանին, իր տիկնոջ եթերին, ձեզ, պարոն Կարապետյան, ձեր ողջ ընտանիքին և պարոն Սամվել Կարապետյանի և տիկին եթերի զավակներին, Տաթևիկին, Սարգսյանին և Կարենին։ Ես վստահ եմ, որ նորից կառուցված, վերակառուցված այս Վեհարանը շատ շուտով նորից լսվելու է հայ մանուկներով, բայց այս անգամ մանուկներով, որոնք այս հոյակապ սրահը և Վեհարանի տարածքը օգտագործելու են այս անգամ երգելու, ուրախություն բերելու, ստեղծագործելու և իրենց փայլուն շնորհքներ արվեստը ցուցադրելու։ Ես վստահ եմ, որ այս հոյակապ սրահը օգտագործվելու է հայ մշակույթի, հայ ոգու ամրացման համար և ուրախությամբ կմասնակցեմ այն ապագա համերգներին, ցուցադրություններին, ցուցասրահներին, որոնք արժանի են լինելու այս հոյակապ սրահին և Վեհարանին։ Իզուր չի, որ մի քանի րոպե առաջ ձեր սեղմեցի մեր մեծ մաեստրոյի հետ, Տիգրան Մասուրյանի, մաեստրո կարծում եմ ձեր հարայր երաժշտությունը և հարայր շենքը արժանի են իրար։ Շնորհավորում եմ, պարոն Կարապետյան, դուք հասել եք այն երազանքին, որի մասին խոսում էինք, որ ձեր բարեգործությունը մի քանի նպատակ ունի, մեկը եկեղեցին է, Պետրեն։ Այս Վեհարանով մենք բոլորս կարող ենք կպարտանալ։ Ես իմ կյանքի ընթացքում շատ Վեհարաններ և մեծ քրիստոնեական կենտրոններ եմ տեսել Էջմիածնից սկսած և Երուսաղեմից մինչև Վատիկան, Քենթերբերիից մինչև Նոթրդամ և այլը, բայց այս Վեհարանը այսօր մեզ հպարտ է սարքում և դրնում է լավագույնների շարքում, եթե ոչ լավագույնը։ Այնպես որ շնորհավորում եմ և լավագույն մաղթանքներս։ Եվ կուզենայի վերջում
Կարապետյան ընտանիքին, պարոն Սամվել Կարապետյանին, բոլոր կարապետյաններին մաղթ է, թող ձեր բոլոր ձեռնարկները լինեն, ինչպես մանթաշը վկասել Աստծո, և միշտ ծակվեն հաջողության։ Եվ խոսքս ուզում եմ ավարտել հայրապետական մաղթ երգի տողերով. Տեր, անսասան պահիր դու միշտ, քո ես հիմնած մայրաթորը։ Շնորհակալություն։